Մալաթյատոն ավաճառում հրդեհը մինչ հրշեջների ժամանումը սեփական միջոցներով են իրականացնում հրդեհաշիջման աշխատանքները։ Տագնապի ազդանշանը հուշում է, ամբողջական տարհանում է իրականացվում։ Ըստ ժամանակացույցի ուղիղ 3 րոպեում Մալաթյատոն ավաճառն ամբողջությամբ դատարկված է։ Մալաթյատոն ավաճառում օբյեկտային վարժանքն իրականացվում է ըստ վաղորոք մշակված պլանի, գործողությունն ուսուցողական է։ Տարհանման համար օգտագործվում են բոլոր ելքերը։ Թե արտակարգ իրավիճակներում աշխատակիցներն ու հաճախորդներն ինչպես եւ ինչ արագությամբ կլքեն տարածքը, կենթանի օրինակով են ստուգում։ Վարժանքին մասնակցում են Երևան քաղաքի արտակարգ իրավիճակների ծառայության 7-րդ հրշեջ մասից 1 մարտական հաշվարկ, ինչպես նաև տարածքային ոստիկանության բաժինը։ Ենթադրյալ տուժածներին առաջին բուժօգնություն ցուցաբերում է տոնավաճառի բժշկուհի Աննա Մարտիրոսյանը։ Այդ վաղների ժամանակ առաջի օգնությունը հիմա հիմնականում սառը թռչոցներ դնելը։ Չի կարելի փոքել այհված թշտերը, չի կարելի սառույց դնել, չսառացնել։ Ամիսներ առաջ Մալաթյատոն ավաճառի հակահրդեհային անվտանգության միջոցների թերացումների պատճառով կասեցված գործունեությունից հետո է տնօրինությունը ձեռնամուխ եղել հակահրդեհային ժամանակակից միջոցների ձեռքբերմանը։ Տեսականի փակելուց հետո մենք բավականին և գույք ենք ձեռք բերել, և աշխատողը բավականին աշխատել է մեր հաճախորդների հետ, բոլորի հետ։ Նման մենք պատրաստ ենք այսօր, մի տա Աստված, որ հանգաշ լինի հրդե, մենք պատրաստ ենք դրան հանգցնելու շատ առաջ։ Այս վարժանքը նախաձեռնված միջոցների ստուգարկ կարելի է համարել։ Մի քանի անգամ մենք փորձել ենք մարդկանց զգուշացնել, որ հրդեհի դեպքում ով որտեղով պետք է դուրս գա։ Եվ այս ընթացքում մեզ մոտ ունեցանք աշխատող, որը բավականին խելացի լավ հասկանում է այդ ամեն ինչի տարհանման։ Ունեցել ենք 2 ամիս առաջ, 3 ամիս առաջ ունեցել ենք մենք ուսումնավարժական ուսուցում, բոլորին սովորացրել ենք, ով որ կողմից պետք է դուրս գա, դուք տեսաք, որ 3 րոպեում ամբողջ տոնավաճառը մարդ չկար։ Բոլորովին վերջերս տոնավաճառում բռնկված իսկական հրդեհի ժամանակ էլ համոզվել են, նոր միջոցներն արդյունավետ են։ Հոսանքի բոլոր աղբյուրների մոտ այժմ տեղադրված են հրդեհաշիջման միջոցներ։ Բոլոր էլեկտրական շթերի վրա տեղադրված է մեր կրակ մարիչը, որը ինքնուրույն հանգցնում է, եթե հանկարծ կրակ կլինի։ Նման կրակ մարիչներ պետք է լինեն բոլոր խանութներում, կեսը կա, կեսը դեռ հլ չենք տվել։ Պետք է լինեն բոլոր խանութներում, որ առանց մարդու մոտենալու ինքը կարողանա հանգցնի հրդեհը, հենց որ սկսվի։ Նորամուծությունները, նոր մենք սկիզբը դրել ենք արդեն։ Մենք նոր ցուցադրեցինք, երբ որ գունդը գցեցինք կրակի մեջ, ինքը տրակեց, միանգամից հանգեց, առանց ինչ-որ բանի։ Բացի հատուկ միջոցների ձեռքբերումից, նաև մասնագետների համալրմամբ են փորձել ապահովել անվտանգությունը։ Տոնավաճառն անվտանգության գծով տնօրենի տեղակալ ունի։ Հիմնական նպատակ ուսումնավարժության ստուգել մեր հնարավորությունները արտակարգ տարբեր արտակարգ իրավիճակների ժամանակ, ուսուցանել մեր աշխատողների և հաճախորդներին հրդեհների ժամանակ իրենց գործողությունները, տարահանման ուղիները և ստուգել մեր քաղպաշտպանության կազմավորումների ունակությունները և հմտությունները հրդեհաշիջման ժամանակ։ Հաճախորդների համար շատ հեշտ կողնորոշելը, եթե ուսումնասիրում են տարհանման պլանը, նաև նշված է, որտեղ է գտնվում հակահրդեհային գիդրանտը, բաժանի գիդրանտը։ Մենք ունենք աշխատողներ, ունենք ներսում աշխատողներ, հսկիչներ, որոնց ձեռքում կա բաներ, ռադիո կապի միջոցներ, և ռադիոկապով զեկուցում է, որտեղ է հրդեհը բռնկվել։ Յուրաքանչյուր հսկիչ ունի իր պարտականությունները, համաձայն տնօրենի հրամանով իրանք կազմավորման անդամներ են։ Օբյեկտային վարժանքը կարելի է հաջողված համարել։ Ռոպեներ անց աշխատակիցներն իրենց տեղերում են, վստահեցնում են, իրական լինի թե վարժական, տարհանմանը պատրաստ են։ Մենք պատրաստ ենք, մեր մոտ ամեն ինչ կարքինա, ոչ մի խնդիր չունենք մենք։ Մեր համար դա անանկնկալ չէ, մենք ինչ ոնց պետք է շատ արագ կազմակերպած դուրս ելանք։ Առանց խոճապի հանգիստ դուրս ենք եկել հաճախորդներ միասին։ Այդ պահին ես եմ, համ աշխատող եմ, համ անաձեռներս եմ, ես արագ ձևի իմ հետ էլ իմ համ հաճախորդներն են դուրս եկել։ Մի մասը դիմացի մայթը դուրս եկա, մի մասը վերևի ստայանքի կողմը դուրս եկա, բոլորս առանց խոճապի, հանգիստ, խաղաղ։ Զգացինք, որ Աստված ոչ անի, եթե նման դեպք լինի, ժողովուրդը պատրաստ է, արագ
դուրս գալու։ Հաջորդիվ տոնավաճարի տնորինությունը նպատակ ունի հոգալ նաև ապաստարանների առկայության մասին։ Քաղաքապետարանի հետ արդեն իրականացվում են քննարկումներ։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։